Գործող օրենսդրության համաձայն տրված ԺԹ-ից ավելի օգտագործման համար կիրառվում է հավելյալ մեծ գումարների պահանջ։ Հասնարարապես եռապատիկի չափով 2018 թվականի հունվարի 1-ից գործողության մեջ մտնող հարկային օրենսգրքի համաձայն, եթե օգտագործվում է ավել ջուր, քան թե տրված ԺԹ-ի քանակն է ձկնաբուծական նպատակով, ապա 1 խորանարդ մետրի ջրի արժեքը կազմում է 1.5 դրամ։ Եթե առանց ջրօգտագործման թույլտվության է իրականացնում, ապա կիրառվում է 10 նպատակով, այսինքն 5 դրամ։ Հետևաբար 2018 թվականի հունվարի 1-ից գործադրվելու են այս կանոնները, այս չափերը կիրառվելու են նրանց նկատմամբ։ Զուգահեռաբար մենք այս տարի մտադիր էինք տեղադրել ջրաչափական ավտոմատ, ջրաչափական սարքեր, որպեսզի օպերատիվ հսկողության տակ պահենք ժամանակի ցանկացած պահին ցանկացած տնտեսության կողմից օգտագործվող ջրաքանակի վերաբերյալ։ Ցավոք, USAID-ի կողմից կազմակերպված մրցույթները, որին մենք մասնակից չենք, որոշակի խնդիրների պատճառով, տեխնիկական պատճառներով հետաձգվեց, հունվարին ենք ակնկալում, որ կլինի։ Մենք ունենալու ենք կենտրոնական գլխամասային գրասենյակ կայան այստեղ և ունենալու ենք բոլոր ջրօգտագործողների մոտ, ձկնաբուծական տնտեսությունների մոտ ավտոմատ կառավարման համակարգեր և այն երկրորդ փուլում բացելու ենք բոլորի առաջ։ Այսինքն դուք որպես լրագրող ժամանակի ցանկացած պահին կարող եք մտնել համակարգ և տեսնել, թե X կազմակերպությունը այս պահին որքան ջրայելք ունի։